Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ինչպես միշտ կիրակորդյան մեր հաղորդումն է եւ արդեն ավանդաբար դուք երևի գիտեք, վարում եմ ես Արկադի Վարդանյանից։ Այսօրվա իմ զրուցակիցներն են ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամներ, պարոն Գարեգին Չուկազյանը եւ պարոն Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոններ։ Բարև ձեզ։ Այսօր խոսելու ենք տարածաշրջանային զարգացումների շրջանակներում, որոնք այս վերջի օրերին եւ առանձնապես պետք է ասեմ հերթական ադրբեջանական սադրանքի ֆոնին դարձել են առաջնային մեր երկրում ծավալող իրադարձությունների ուրեմն ցուցակում եւ ինձ թվում է որ մենք այսօր այդ մասին էլ հենց պետք է զրուցենք։ Առաջին հարցը, որին ես կառաջարկեմ պատասխանել սկզբից պարոն Չուկազյանին, վերաբերում է զորավարժություններին եւ սպառնալիքներին։ Ինչպես գիտենք, մեր հարավ-արևմտյան սահմանների մոտակայքում թուրք-ադրբեջանական զորավարժություններ են իրականանում, հերթական զորավարժությունները եւ պարբերաբար ինչպես Ադրբեջանի, այնպես Թուրքիայի պաշտոնյաների շուրթերից հնչում են զանազան սպառնալիքներ։ Ինչ կասեք այդ մասին, պարոն Չուկազյան։ Ես կառաջարկեի այս վերջի իրադարձությունները, որոնք տեղի են ունենում մեր սահմաններին, դիտել ավելի լայն համատեքստում, հատկապես Թուրքիայի վերջի շրջանում, այսպես ասած, ռազմական եւ դիվանագիտական ակտիվության շրջանակներում, եւ այդ դեպքում մենք նկատում ենք, որ Թուրքիայի ամբողջ պարագծով մեկ լարումներ գոյություն ունեն եւ այդ լարումները եթե մենք առաջ ավանդական լարումներ կային Հունաստանի հետ կապված, հիմա արդեն միջերկրական ծովին դրան գումարվել է միջերկրական ծովի պետությունների հետ գրեթե բոլոր հարևան եւ ուրեմն ծովեզերյա երկրների հետ լարումները մենք տեսնում ենք որ Թուրքիայի դեմ դաշինք է առաջանում Եգիպտոսի գլխավորությամբ, որին մասնակցում են թե Լիբանանը, թե Կիպրոսը, թե Հունաստանը եւ նաեւ Իսրայելը, նաեւ մենք տեսնում ենք Բուլղարիայում վերջի շրջանում զարգացումներ, որոնք նույնպես հակաթրքական ուղղություն ունեն, ես նկատի ունեմ վերջի շրջանի ուրեմն ցույցերը, որոնք փաստորեն էլի հակաթրքական ուղղվածություն ունեն եւ իհարկե այս ամբողջով հանդերձ մենք հասկանում ենք, որ Թուրքիան փորձում է, եթե տեսնենք թուրքական այդ ռազմական ակտիվությունը, հետո դրան հետևող թուրք-հունական բանակցությունների վերսկսումը եւ այդ լարման իջեցումը Եվրոպական միության հետ վերջի օրերի, մենք հասկանում ենք, որ Թուրքիան փաստորեն առևտրի մեջ է գտնվում, սա ավելի շատ ուժի ցուցադրություն է եւ առևտրի մեջ ինչ-որ լրացուցիչ լծակ ստանալու հնարավորություն է Թուրքիան փորձում ստանալ այն ենթակառուցվածքային ուրեմն նախագծերում, որոնք տեղի են ունենում իր շուրջը եւ իր տարածքով։ Ես նկատի ունեմ հիմնականում ուրեմն էներգետիկ ենթակառուցվածքները եւ ինչու՞ չէ նաեւ ավելի մեծ միգուցե Չինաստանից Եվրոպա գնացող ճանապարհը եւ ուրեմն այդ մետաքսի նոր ճանապարհ կոչվող այդ պրոյեկտը։ Հիմա այս բոլորի մեջ պետք է դիտել նաեւ Թուրքիայի ակտիվությունը Կովկասում։ Սրանք բազմակողմանի ուրեմն հարաբերություններ են, սրանք միայն ռուս-թուրքական հարաբերություններ չեն եւ այստեղ բազմաթիվ երկրների շահեր են խաչվում եւ ուստի այստեղ Թուրքիան փորձում է իր ուրեմն ռազմական մկանները ցույց տալով փորձել ճնշումներ գործադրել այս ամբողջ ուրեմն գործընթացների վրա։ Ադրբեջանը բնականաբար այդտեղ փոքրիկ այսպես դերակատարի դեր ունի եւ իրեն նույնպես այդտեղ խաղի մեջ օգտագործում են եւ իհարկե մեր համար որպես այս տարածաշրջանում գտնվող պետություն նախ եւ առաջ մենք պետք է գիտակցենք, որ այստեղ ոչ թե Թուրքիան իր ամբողջ զորությամբ հիմա այսպես Կովկասի վրա է ուշադրությունը դարձրել, այլ Թուրքիան
չունի անգամ այդ թուրքական հզոր բանակի միֆը, որ գոյություն ունի, ինքը այդ բանակը հիմա բոլոր կողմերի վրա ստիպված է ուրեմն մասերի բաժանվել եւ հատկապես գիտենք, որ հարավում ինքը 100 մոտ 40 կիլոմետր միայն Սիրիա ներխուժել է մոտ 30 կիլոմետր, Իրաքում մինչև 200 կիլոմետր ուրեմն անկայունության գոտի կա իր սահմանի վրա, ներսում քրդական գործոնը կա, դրա մասին չենք խոսում, էլ չեմ ասում ներքաղաքական խնդիրները, հիմա էլ դրան գումարեք մեր միջերկրական ծովի ամբողջ երկայնքով մեկ դիմակայությունը հարևան երկրների հետ։ Սա նշանակում է, որ Թուրքիան ուղղակի այսպես իր ուժի մի մասը կարող է այս պահին պրոյեկտել դեպի մեր սահման եւ սա մեր համար շատ լավ առիթ է մտածելու, որպես փոքր տերություն մտածելու, որ մինչև հիմա մեր ամբողջ ռազմավարությունը ուղղված է եղել միայն Ադրբեջանի դեմ դիմակայության վրա, իսկ ամբողջ մեր փաստորեն արևմտյան սահմանը ամբողջությամբ ուրեմն տրվել է ռուսական հոգացությանը եւ մենք գիտենք, որ գիտեք պատմության մեջ պահեր են լինում, այսօր հա, այստեղ բազա կա եւ իհարկե ռուսական գործոնը ինչ որ զսպող դեր կարող է Թուրքիայի դեմ ինչ որ ժամանակ խաղալ, բայց մենք պատմության մեջ 20-րդ դարում երկու անգամ տեսել ենք ռուսական զորքերի հեռացում եւ եթե առաջի դեպքում մենք ստիպված էինք Սարդարաբադի ճակատամարտ տալ, երկրորդ դեպքում Ղարաբաղյան հակամարտության պայմաններում ուրեմն մեր էլի սեփական ուժերի վրա հենվելով մենք կարողանում ենք հաղթանակներ գրանցել։ Սա նշանակում է, որ մենք պետք է ունենանք մեր ռազմավարության մեջ սեփական դիմադրության ապահովման խնդիր։ Ես լսում էի ուրեմն Քոչարյանի վերջի ելույթը, որտեղ ինքը նույնպես այս դեպքերը նկարագրում էր, բայց դրանից եզրակացություն էր անում, որ գիտեք ինչ, սրանից բխում է, որ մենք պետքա ուրեմն ռուսական բազայի վրա մեր հույսը շատ ավելի ուժեղ կապենք եւ այլն։ Ճիշտ հակառակ եզրակացություն պետք է անել, այսինքն իսկապես ինչպես Ժիրայր Սեֆիլյանը ասում է, ոզնու ռազմավարություն պետք է Հայաստանը որդեգրի եւ հեռանա սովետական բանակի այդ ռազմական դոկտրինից, երբ որ ամբողջ ծանրությունը բանակի վրա է ընկած եւ բանակը պետք է տեղաշարժվի այստեղից այնտեղ։ Մեր ամբողջ ժողովուրդը պետք է պատրաստ լինի այդ ոզնու դիմադրությամբ դիմադրելու բոլոր մեր ճակատներով։ Պիտի ասեմ, որ չեմ կարծում, որ Ռոբերտ Քոչարյանի նման քաղաքական դիակների կարծիքը մենք պետք է հաշվի առնենք եւ ինչ որ այդ մասին խոսենք, բայց հարցը դա չէ։ Առաջին հարցից բխում է իհարկե նաև երկրորդ հարցը, Նախիջևանի խնդրը եւ այդ խնդրի լուծման հերանեկարները։ Այս անգամ արդեն ես կարծում եմ, որ ավելի այսպես լայն եւ ավելի մասնագիտացված պատասխան կարող է հնչեցնել պարոն Արապատյանը։ Խնդրեմ։ Ես ուզում եմ մեր նորագույն պատմության մի դրվագ պատմեմ, որի մասին քչերը գիտեն։ Դա վերաբերում է 1987 թվականին, Ղարաբաղյան շարժումից առաջ, երբ Պաշտպանության նախարարությունը հատուկ զեկուցագիր, ՍՍՄ Պաշտպանության հատուկ զեկուցագիր գրեց Պոլիտբյուրո եւ առաջարկեց Նախիջևանը հանել Ադրբեջանի ուղղակի ենթակայության տակ, հայտարարել ռազմականացված գոտի, տեղում կենտրոնացված զինված ուժեր։ Ինչու՞։ Որովհետեւ տեղի բնակչությունը շատ բացասական վերաբերմունք ուներ սովետական զորքերի նկատմամբ, սահմանապահների նկատմամբ, պարբերաբար կտրատում էին լարերը, փչացնում էին բոլոր հնարավոր կոմունիկացիաները։ Եվ քչերը գիտեն, որ Ղարաբաղյան շարժումը սկսել է Նախիջևանից։ Եվ ահա այդ ժամանակ, երբ որ Մոսկվան դիտարկում էր Հարավային Կովկասում նոր քաղաքականությունը, բնականաբար Նախիջևանում հնարավոր չէր որևէ քայլ ձեռնարկել, Ադրբեջան ներսում պիտի դետոնատոր հանդիսանար Ղարաբաղը եւ այդպես սկսեց Ղարաբաղյան շարժումը։ Ձեզ Կենտկոմի ղեկավարությունը որ հարցնեք, իրենք կպատմեն, որ իրենց սեղանին դրված էր այդ ժամանակ հուժ գաղտնի հանձնարարականը ՍՍՀ-ից բանի վերաբերյալ
Նախիջևանի վերաբերյալ։ Հիմա ինչու էր դա անում սովետական միությունը վերջի տարիներին, շատ պարզ պատճառով, որովհետև այն նպատակը, որ ժամանակին ինքը ստեղծել էր, այսինքն 21 թվականին, դա արել էր հանուն սիրաշահելու թուրքական աշխարհը, որի միջոցով իբր պիտի համաշխարհային հեղափոխություն հրահարեր, դա արդեն վաղուց իջիկ էր դարձել, դա հնարավոր չէր եւ դիտարկում էին հայկական քարտի խաղարկումը։ Բայց ինչպես միշտ, ինչպես հաճախ լինում է սովետական միության տարիներին, хотели как лучше, получилось как всегда։ Իրենք չկարողացան վերահսկել իրենց իսկ կողմից սկսված որոշակի շարժումներ, ամբողջը վերահսկողության տակից դուրս եկավ եւ եղավ այն ինչ որ եղավ։ Դա շատ բնորոշ է սովետական միության քաղաքականությանը։ Հիմա մեր տեսանկյունից, հայրից տեսանկյունից այստեղ ինչն է կարևորը։ Եվ դրա մասին շատերս են խոսել, ինքս էլ խոսել եմ բավականին տարիներ առաջ եւ դրա տեսագրությունները կան։ Նախիջևանի հարցը հույժ կարևոր հարց է մեզ համար։ Այսօր մինչև իսկ կարևոր, քան Արցախի հարցը, որտեղ Արցախի հարցը այսպես թե այնպես մենք լուծել ենք։ Լուծել ենք գոնե ռազմական տեսանկյունից, լուծել ենք հոգեբանական, տնտեսական եւ այլն։ Ճիշտ է, վերջնական լուծում չի, բայց դա ունենք։ Նախիջևանի հարցը դա այն խորը վերքն է, որ Արարատյան դաշտի վրա, փաստորեն մեր սրտի վրա կա եւ խոցելի է դարձնում։ Պարոն Չուկազյանը ասաց, որ Թուրքիան այսօր ի վիճակի չի մեր դեմ կենտրոնացնելու իր բոլոր ռազմական ուժերը, համաձայն եմ, բայց դրա կարիքը չկա։ Թուրքիայում վաղուց ի վեր գործում է դեսպան Շուքրու Էլեկդաղի 2.5 պատերազմ ռազմական դոկտրինը, որը նշանակում է, որ Թուրքիան ի վիճակի պիտի լինի միաժամանակ վարելու 2.5 պատերազմ։ Իսկն երկու արտաքին պատերազմ եւ մի պատերազմ ներսում քրդերի դեմ։ Եվ պատահական չի, որ այս զորավարժություններին զուգահեռ մենք տեսնում ենք, որ թուրքերը Իգդիրի եւ Կարսի մարզերում թուրքերը քրդերի դեմ իրականացնում են ժանդարմերիայի կողմից գործողություններ, այդ տարածքը մաքրելու, ձերբակալությունները իրականացնելու եւ ճնշելու։ Ամփոփելով ասեմ հետեւյալը, իմ պատկերացումը սա է, որ այս անգամ թե որոշ քաղաքագետներ տեսնում են հնարավորություն, որ կարող Ադրբեջանը պրովոկացիայի դիմի Նախիջևանի սահմանի վրա, ես կարծում եմ, որ այս անգամ իրենք չեն գնա, բայց նրանք մի քայլ եւս մոտեցան եւ առաջիկայում հերթական զորավարժությունները կարող է իսկապես ավարտվի ռազմական բախումով եւ այստեղ շատ խոցելի տարօրինակ իրավիճակ է ստացվում։ Այն նրանք, որ խոսում են ռուսական զորքի պաշտպանության մասին Հայաստանը, այո, ես էլ կուզեմ, որ պաշտպանի, բայց իրենք մոռանում են, որ պայմանագրում նախատեսված է ՍՍՀ արտաքին սահմաններից հարձակման դեպքում։ Այսինքն Նախիջևանից հարձակումը չի ընկնում այդ պաշտպանության տակ։ Ռուսաստանը պաշտպանում է միայն ՍՍՀ արտաքին սահմանները եւ այս հարցը մենօք պիտի բարձրացնեն շատ կարևորագույն հարց է իրավական տեսակետից, նաեւ ռազմական տեսակետից։ Այսքան։ Այս տարի բազում այլ հարյուրամյակների շարքում նաև նշվում է Սևրի պայմանագրի հարյուրամյակը։ Ինչ պետք է անի Հայաստանի պետությունը այդ առումով, այդ հարյուրամյակի հետ կապված, ինչ եք կարծում, պարոն Չուկազյան, ինչ պետք է անի մեր պետությունը։ Նախ ես կուզեի նշել մի այսպիսի հանգամանք, որ այս Նախիջևանյան եւ ոչ միայն Նախիջևանյան, այլ ավելի լայն զորավարժություններ են, որը փաստորեն ամբողջ Հայաստանի շուրջ է կատարվում այդ զորավարժությունը, համընկավ մոտ 11 օրյա զորավարժություններ են մինչև օգոստոսի 10-ը եւ փաստորեն իրենք ես չեմ կարծում պատահական է ընտրվել այս ժամկետը, դա համընկնում է հենց Սևրի պայմանագրի 100-ամյակի հետ։ Սա նույնպես որոշակի սիմվոլիկ ուղերձ է Հայաստանին, որ հանկարծ չմտածեք երբևիցե, որ այդ
փաստաթուղթը եթերից է կարող է իրականություն դառնալ, որովհետև այսպիսի ուժեր գոյություն ունեն, որոնք երբեք թույլ չեն տա ձեզ երբևիցե պատկերացնել այդ պայմանագրի իրականացումը։ Իրեք ինչ, մենք եթե ցավով պիտի ասեմ, եթե մենք չենք գնահատում այդ պայմանագրի ուժը, ապա թուրքերը իրենց այս գործողությամբ ցույց են տալիս, թե ինչքան կարևորություն ունի այդ փաստաթուղթը։ Եվ ցավալի է, որ մեր ժողովուրդը զրկված է այն հոգեբանական պաշտպանությունից եւ ինչ որտեղ նաեւ իրավական, որը թույլ կտար մեզ գիտակցելու մեր իրավունքները։ Տեսեք, որևիցե միջազգային մեր այս կարևորագույն իրադարձությունը Հայաստանի Հանրապետության կնքած պայմանագրեր աշխարհում նման պայմանագիր չկա։ Մենք մի քանի պայմանագիր ունենք ընդամենը կնքած, եւ սա ամենակարևորագույն պայմանագիրն է եղել։ Թե ինչու չի իրականացել, էդ էլ կարելի է քննարկել։ Այն դասերը, որոնք պետք է առնվեն այդ պայմանագրի իրականացումից, նույնպես քննարկելի է, բայց այնպիսի անտարբերություն է տիրում հայության շրջանակում, ես միայն այսօր տեսա ինչ-որ մի փոքրիկ կոնֆերանս պետք է լինի, որին զարմանալիորեն զարմացա, ինչու Արա Պապյանը հրավիրված չի, բայց դա որևիցե այսպես դեր չի խաղալու այդ կոնֆերանսը։ Այ որ նայեք ով է կազմակերպիչը, կպարզ կլներ ինչու։ Այո, ես ինչ եմ ուզում ասել, որ այդուք պարոն Վարդանյան ասացիք, որ Քոչարյանին առհասարակ պետք չի ուրեմն որևիցե նշանակություն տալ։ Մենք չենք տալիս նշանակությունը։ Այդ նշանակությունը տալիս է այսօրվա գործող իշխանությունը, որը թույլ է տվել, որպեսզի այդ մարդիկ երեք հեռուստատեսությամբ եւ բազմաթիվ ուրիշ մեդիական հնարավորություններով իրենց ձայնը լսելի դարձնեն եւ ժողովրդին վախեցնեն ամեն տեսակ թուրքական վտանգներով եւ այդ օգտագործեն որպես այսպես կախարդական փայտիկ ռևանշ իրականացնելու համար Հայաստանում։ Մենք ստիպված ենք նշելու այո այդ հարցազրույցը, որովհետեւ այդտեղ խոսակցություն է գնում, չէ՞, ամեն ինչի մասին գնում է, բացի մեր իրավունքներից, բացի մեր այն հոգեբանական պատերազմից, որը մեր դեմ սանձազերծվել է հենց հիմա, եւ մեզ այսպես նախ այդ գաղութացումը, գիտակցության գաղութացումը տեղի ունենում, հա, երբ որ մենք մեր իրավունքները չգիտենք, մենք չգիտենք ինչի ենք ի վիճակի ֆիզիկապես, ինչ պաշտպանություն կարող է մեր ժողովուրդը այսօր իրականացնել։ Խոսում են այն մասին, որ հա, անընդհատ վտանգ, թուրքական վտանգ եւ այլն։ Հա, հասկանալի է թուրքական վտանգը կա, բայց մենք գոյատևել ենք, չէ՞, թուրքերից առաջ էլ ենք եղել, թուրքերից հետո էլ ենք լինելու, ռուսներից առաջ ենք եղել, ռուսներից հետո էլ ենք լինելու։ Չի կարելի այդ բաները, չի կարելի անընդհատ սրսկել։ Սովետական այդ ռոպագանդան էր, որ ազգայնականության հատուկ տեսակ էր, հակաթրքության, որի հիման վրա այսպես 60-ական թույլատրված ազգայնականություն էր, որի հիման վրա մարդկանց թվում էր, հա, հիմա մենք պիտի ռուսների հետ դաշնակցած ազատագրենք մեր հողերը։ Այդպիսի բան չի լինելու։ Ոչ մի ուրիշ տերություն մեր համար ոչ մի հարց չի լուծելու։ Այդ թվում նաև Սևրի իրավունքները։ Պարոն Ջուկասյան, դուք եթե նկատել եք, հենց որ մեր կողմից ինչ որ քննադատական մեկնաբանություն է հնչում, կամ ինչ որ քննադատական խոսք է հնչում իշխանության պահվածքի դիրքորոշման հասցեին, ապա միանգամից ժամեր անց արդեն մեզ վրա բոլորը հարձակվում են, ասում են մեջքից հարված եք հասցնում եւ այլն եւ այլն։ Այսպես սա է մեր իշխանությունը։ Ես նույնիսկ ասեի, որ մենք իշխանություն չունենք որպես այսպեսին, որտեղ այն ինչ մեզանում կա, ինչ մեզանում գործում է, կամ ավելի ճիշտ չի գործում, դա իշխանություն դժվար թե հնարավոր լինի անվանել։ Դե լավ, ինչևից է։ Պարոն Պապյան, դուք քանի որ այդ զանազան պայմանագրերի եւ նմանաբույն փաստաթղթերի շատ խոշոր մասնագետ եք, ես խնդրում եմ մի քիչ ավելի այսպես ընդարձակ ներկայացրեք առաջին հերթին իհարկե մեր հանրությանը, մեր շարքային քաղաքացիներին, թե ինչ է իրենց ներկայացնում Սևրի պայմանագիրը եւ ինչ պետք է աներ իշխանությունը այս օրերին, եթե մենք ունենայինք իշխանություն։ Խնդրեմ, պարոն Պապյան։ Իհարկե ես այդ հարցին սիրով կպատասխանեմ, բայց ուզում եմ հիմա անդրադառնալ մի հարցի, որը շոշափվեց, թե ինչքանով է Սևրի պայմանագիրը կարևոր թուրքերի համար։ Արդյոք դա պարզապես ինչ-որ թուղթ է, ինչպես շատերն են ասում, թե դա իսկ իրավական որոշակի պարտավորություններ ունի։ Ես, ինչպես սովետական սերունդի շատ շատերը, դե դաստիարակվել էի այդ
կեղծ պատմագրությամբ, որի մեջ ընդհանրապես իրավական հիմները բացակայում են, որ Սևրի պայմանագիրը դա ինչ որ թուղթեր մեզ դավաճանեցին եւ այլն եւ այլն։ Թեև ավելի շատ բան գիտեի։ Իսկ ինչի ինձ դրթես խորամուխ լինելու։ 98 թվականին ՆԱՏՕ-ի պատվիրակության հետ միասին ես հայտնվեցի Թուրքիայի Անկարայում գտնվող պաշտպանության շտաբում եւ շտաբի պետը, գլխավոր շտաբի պետը Կիվրիկօղլուն զեկույց էր կարդում, փակ գաղտնի զեկույց ՆԱՏՕ-ի համար։ Ինքը չգիտեր, որ Հայաստանից մարդ կա այդ ՆԱՏՕ-ի պատվիրակության մեջ եւ խոսում էր ազատորեն, իսկ այն ժամանակ պիտի ասեմ, այդ իրեն սահմանադրությամբ ինքը երկրորդ դեպքն էր, գլխավոր շտաբի պետը երկրորդ դեպքն էր եւ բանակը գերհզոր էր, այսինքն։ Առանց չափազանցության ինքը խոսեց մոտավորապես 1 ժամ, որից 45 րոպեն նվիրված էր Հայաստանին եւ Սևրի պայմանագրին։ Սա ասում եմ 98 թիվ։ Ես այն զարմացած լսում եմ ասպես մարդը գիժա, ինչ է խոսում, ինչ Սևր, ինչ պրոբլեմ։ Ինքը մեղադրում էր ՆԱՏՕ-ի անդամներին, որ ձեր մտքի մեջ տեղա, ասենց PowerPoint-ով էլ ցույց էին տալիս, ասենց Թուրքիան կրակների մեջ, հեսա դուք ասում ուզում եք Թուրքիան մասնատեք, Սևրի պայմանագիրը իրականացնեք նորից, բան, որտեվ երբ որ մենք ձեզ պետք ենք, դուք մեզ տեր եք կանգնում, հիմա մենք ձեզ պետք չենք, արդեն որոշել եք Թուրքիան մասնատել։ Ես զարմացած լսում էի, որտեվ իմ պատկերացումները Սևրի մասին եւ իր պատկերացումները ուրիշ են։ Բայց ես մտածեցի, որ այս մարդը ի վերջո գլխավոր շտաբի պետ է, երևի ինչ որ բաներ գիտի, որ ես չգիտեմ, կամ մեզ չեն սովորացրել, որ ինքը սարսափած էր այդ բանից։ Ես ասում եմ, մեծ մաս ուր գնացինք, արգորելի, սա խոսում են Սևրից եւ այլն, այսինքն այդ սարսափը նստած է, տերմին կա հատուկ սևրաֆոբիա։ Իմիջիալոց ասեմ, որ ներկայիս գլխավոր շտաբի պետի ավարտաճառը եւս նվիրված է այդ ժամանակահատվածին եւ նվիրված է Ուիլսոնի կողմից գեներալ Հարբորդի ուղարկած զինվորական առաքելությանը Հայաստան։ Այսինքն դուք պատկերացնում եք, չէ՞, երբ որ գլխավոր շտաբի պետը նստում է դիսերտացիա գրում Հարբորդի զինվորական բանի մասին, առաքելության մասին, ուրեմն դա լուրջ բան է։ Ու ես երբ որ սկսեցի խորանալ, ես հասկացա, որ այո, դա շատ լուրջ բան է։ Եվ հսկայական մեզ իրավունքներ է տալիս, դա բնավ առաջինը պիտի ասեմ, սկսենք վերջի կողմից, որ դա չի չեղարկվել Լոզանի պայմանագրով, Լոզանի պայմանագրում ընդհանրապես որևէ հիշատակում չկա Սևրի պայմանագրի մասին, Լոզանի պայմանագիրը չի անդրադառնում Հայաստան-Թուրքիա սահմանին, այնտեղ որոշում է Թուրքիա-Բուլղարիա, Թուրքիա-Հունաստան եւ Թուրքիա-Ֆրանսիա, այն է Սիրիա սահմանները։ Հայաստանի մասով 16-րդ հոդվածով ինքը վերահաստատում է մինչև այդ տեղի ունեցած պայմանավորվածությունները եւ ուզում եմ շեշտել, գրված է պայմանավորվածությունները, ոչ թե պայմանագրերը։ Այսինքն իսկ իրավարար վճիռը պայմանավորվածություն է եւ ոչ թե պայմանագիր։ Այսինքն, երբ որ մենք խորանում ենք, հասկանում ենք, որ սա իսկապես չվավերացված, բայց միևնույն է կատարման համար պարտադիր փաստաթուղթ է, իսկ Հայաստանի մասով, այսինքն խոսքը վերաբա 88-ից 93-րդ հոդվածները, 89-րդ հոդվածը, որտեղ հողային կամ սահմանային հարցն է լուծվում, դա միանշանակ ուժի մեջ է, որտեղ այդտեղ գրված է, որ դիմում են կողմերը Միացյալ Նահանգների նախագահին, որպեսզի վերջինս իրավարար վճռով որոշի Հայաստան-Թուրքիա սահմանը, նախկին Օսմանյան կայսրության Վան, Բիթլիս, Էրզրում եւ Տրապիզոն նահանգներում եւ այդ որոշումն ընդունել անմիջապես։ Այսինքն ոչ թե վավերացումից հետո Սևրի պայմանագրի, ոչ թե ընդունել անմիջապես, այսինքն նոյեմբեր 22-ին 1920 թվականին, երբ որ Ուիլսոնը ստորագրեց, պետքարտուղար Բեյնբրիջ Քոլբին ստորագրեց կամ կոչվում է ենթաստորագրեց եւ կնքեց Միացյալ Նահանգների մեծ կնիքով, վերջ։ Դրանից հետո Հայաստանի տիտղոսը ճանաչվեց այդ սահմանից հյուսիս եւ արևելք դեպով տարածքի վրա եւ առ այսօր այդպես է։ Այսինքն Սևրի պայմանագիրը 89-րդ հոդվածը հանդիսանում է Ուիլսոնի իրավարար վճռի հիմքերից մեկը։ Բայց այստեղ շատ կարևոր հանգամանք կա։ Մինչ այդ արդեն Փարիզի վեաժողովը դրա վեաժողովի նիստերից մեկը, որ Սան Ռեմոյի նիստը ապրիլ 26-ին դիմել էր
Ուիլսոնին եւ Ուիլսոնը մայիսի 17-ին տվել էր իր համաձայնությունը։ Այսինքն եթե մինչեւ իսկ ընդունենք այդ կեղծ սովետական դրույթը, որ Սևրի պայմանագիրը ուժի մեջ չէ, միևնույնն է դրա համար այլ հիմքեր կրկնում եմ մայիսի 17-ին գործընթաց արդեն սկսել է։ Դա շատ կարևոր հանգամանքներ է։ Հիմա շատերը կարող են ասել, դե մենք ինչ անենք, ուժ չունենք, ոնց ենք թուրքերին այդտեղից քշելու։ Նայեք, մենք եթե կարողանում ենք, այլ ինչ անել, որ դուք ասում եք։ Աշխարհում մի դատարան գոյություն ունի, դա որը իրավունք ունի քննելու միջազգային փաստաթղթերը, այդ թվում պայմանագրեր, իրավարար վճիռներ եւ այլն, տեսնել, որոշել դրանց կարգավիճակը, որոշել արդյոք այդ փաստաթուղթը ոտնահարվել է թե ոչ, եւ որոշել, եթե ոտնահարվել է, ինչ քայլեր պիտի ձեռնարկվեն։ Դա այնա, որ կոչվում են միջազգային դատարան, International Court of Justice, կամ ՄԱԿ-ի դատարան։ Հիմա առաջի քայլը, որ մենք պիտի անենք, մենք հողային պահանջ ներկայացնելու խնդիր չունենք Թուրքիային, որովհետև չկա դատարան, որը կարա նման հայցադիմում ընդունի եւ որոշի։ Մեր խնդիրը հետեւյալն է. արդյոք Ուիլսոնի իրավարար վճիռը ուժի մեջ է գտնվում այսօր, թե ոչ։ Բնականաբար դրա նախորդող, այսինքն Սևրի պայմանագրի եւ հայցադիմումները։ Դրա համար կա երկու հիմք, որ մենք կարող ենք դիմել ստատուտի հենց միջազգային դատարանը։ Իսկ դրա որոշումները պարտադիր են ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար։ Լինի Հայաստան, լինի Թուրքիա, որտեղ միջազգային դատարանը մաս է կազմում ՄԱԿ-ին։ Այսինքն ՄԱԿ-ը ունի 6 մարմին, 6-ից 2-ի որոշումներն են պարտադիր կատարման համար։ Մեկը անվտանգության խորհուրդն է, որպես բարձրագույն քաղաքական մարմին։ Մյուսը բարձրագույն դատական մարմինն է, միջազգային դատարանն է։ Մնացած այն 4-ը, օրինակ մասնավորապես ՄԱԿ-ի վեաժողովը, դրանք ունեն խորհրդատվական բնույթ կամ recommendation, այսինքն հորդորների իմաստուն են։ Հիմա, եթե մենք թեկուզ եւ ՄԱԿ-ի դատարանից ստանանք խորհրդատվական կարծիք, որտեղ պարտադիր կարծիք ստանալ Թուրքիայի հետ միասին պիտի դիմենք, Թուրքիան կխուսափի, բայց այդ խուսափումով ցույց կտա, որ ինքը ինչքան սխալ է։ Բայց եթե առանց Թուրքիայի էլ դիմենք, մենք ՄԱԿ-ի դատարանի կարծիք ունենանք, չեմ ասում վճիռ, կարծիք, որ Ուիլսոնի իրավարար վճիռ ուժի մեջ է, դա նշանակում է, որ մեր տիտղոսը այդ տարածքի վրա շարունակվում է մնալ։ Մենք կարող ենք հարց բարձրացնել այդ տարածքի ապառազմականացման մասին, հայտնի 1990 թվականի Փարիզի սովորական սպառազինությունների մասին, զինատեսակների մասին, դա 5 տիպի հարձակողական զենքերն են։ Հիմա դուք պատկերացնում եք, չէ՞, Հայաստանը այս վիճակում, որ խաղարկվում է թուրքական յաթաղանի վտանգը, որպեսզի մենք ավելի գրկենք ռուսական սապոգը։ Սա մեծ սցենարի մաս է կազմում։ Ես չեմ բացառում, որ սա ռուս-թուրքական համաձայնեցված խաղ է, այսինքն, քանի որ բոլոր բաները ցույց են տալիս, որ ռուսական ազդեցությունը Հայաստանն ընկնում է, բնական է, թուրքական վտանգի արկայության դեպքում բոլոր այդ սապոգը գրկելու են։ Երկու հատ ռումբ գցեն Հայաստանի վրա ընդհանրապես։ Բոլորս կասենք, հա եկեք մեզ փրկեք, ինչպես արեցին 20 թվականի նոյեմբերին։ Հիմա, բայց դա ենթադրության ոլորտից է։ Հիմա որպեսզի նման բան չլինի, մենք ինչ պետք է անենք։ Մենք պիտի այդ փաստաթղթի իրավազորությունը հաստատում ունենանք ՄԱԿ-ից, հետո բերենք ապառազմականացման հարցը, ու եթե պատկերացրեք թուրքական 5 տիպի զինատեսակները, դրանք զրահտեխնիկան, արտիլերիան, տանկերը, օդանավերն ու ուղղաթիռները լինում են Ուիլսոնյան Հայաստանից դուրս, այսինքն 300-400 կիլոմետրի վրա, եւ այստեղ մնում է միայն ժանդարմերիան։ Պարչի արդեն ոչ Նախիջևանի վտանգ կլինի մեզ համար, ոչ էլ Թուրքիայի վտանգ կլինի։ Այդ դեպքում մենք ունենանք ինքնիշխան Հայաստան։ Հիմա հարց է առաջանում, իսկ ով չի ուզում, ով է շահագրգռված, որ Հայաստանը շարունակի մնա գախյալ գաղութային վիճակում, որտեղ եկեք ընդունենք, որ Հայաստանի հիմնական առանցքը, որի շուրջ հյուսվում է նրա գաղութային կացությունը, դա թուրքական վտանգն է։ Ում հետ որ խոսում ես Հայաստանի լիիրար անկախության մասին, դա ասում է թուրքական վտանգը։ Ուրեմն Սևրի պայմանագիրը եւ Ուիլսոնի իրավարար վճիռը իրենց մեջ հնարավորություն ունեն չեզոքացնելու թուրքական վտանգը, չեզոքացնելով այդ վտանգը, ես չեմ ասում հողեր վերցնեն։ Այդ ուրիշ հարց է, չեզոքացնելով այդ ռազմական վտանգը,
մենք այս եղածը դարձնում ենք իսկապես շատ ավելի անկախ, ինքնիշխան, էլ չեմ ասում, մենք հնարավորություն ենք ունենում լուծելու Նախիջևանի հարցը։ Ես վստահեցնում եմ ձեզ, ինչ զենք էլ ուզում է կուտակեն Նախիջևանում, զուտ աշխարհագրական տեսանկյունից, որ նա 3 կողմից շրջափակված է բարձր լեռնային դիրքերով, ռազմականապես իրանք այդտեղ պարտվելու են, եթե իհարկե Թուրքիան մեծ զորքով չի մտնում։ Եթե Թուրքիային մենք հեռացնում ենք տարածաշրջանից, բնականաբար մենք ու Ադրբեջանն ենք մնում, խնդիրներ լուծում ենք։ Այսինքն, ես շեշտեցի, խոսեցի արդիականության մասին, որտեղ լիքը մարդ կա, որ չի հասկանում, ասում է դա պատմական փաստաթուղթ է, ոչ դա պատմական փաստաթուղթ չի, դա այսօրվա մեր ամենահրատապ խնդիրը այն է անվտանգության հարցը լուծելու հիմքերից մեկն է, եթե ոչ ասեմ կարևորագույն հիմքը։ Իսկ այն ինչ որ դուք բացատրեցիք, պարոն Պապյան, շատ լավ բացատրեցիք, հասանելի, շատ մատչելի լեզվով։ Ձեզ ինչպես է թվում, իշխանությունը այդ ամենը գիտակցում է, հասկանում է եւ ունակ է այսօրվա այսպես կոչված հեղափոխական իշխանությունը օգտագործել այն փաստարկները, այն գործիքակազմը, որի մասին դուք այդպես հստակ պատմեցիք եւ բացատրեցիք։ Սրանք կարող են այդ գործիքակազմը օգտագործել, թե ոչ։ Եվ ընդհանրապես նման նպատակ ունեն, թե ոչ։ Ես չգիտեմ իրանք ինչ մանրամասներով են ծանոթ այս ամբողջին, թեև ես բազմաթիվ անգամներ փորձ եմ արել հանդիպելու, գրավոր ներկայացրել եմ եւ անվտանգության խորհուրդ եմ ներկայացրել, հանդիպելու ավելի մանրամասն քննարկելու եւ այնտեղ շատ իհարկե քայլեր կան։ Չեմ կարող ասել, բայց ես կարող եմ մի բան ասել, որ ես սրա մասին խոսել եմ ժամանակին Քոչարյանի հետ, երբ որ Տեր-Պետրոսյանը չեմ խոսել, որտեղ ինքս այն ժամանակ դեռ այս ամբողջը չգիտեի։ Ես սրա մեջ խորացել եմ, երբ որ ասեցի, արդեն այդ Կվրիկօղլուի 98 թվականի հանդիպումն են, գումարած իմ հնարավորությունը, երբ որ ես Կանադայում էի, մտնել ամերիկյան արխիվներ, կարդալ շատ այլ գրականություն, որ գրքերը այստեղ չկա, շատ կարևոր հանգամանք է, որտեղ այս մեր սովետական, ռուսական անգամ միջազգային իրավունքը, այդ մեջնարոդնե պրավը, էլի կեղծ գիտություն է։ Լիքը սուտ բաներ կա գրած, երբ որ կարդում ես մյուս գրքերի մեջ, այդ ձև բաներ չկա։ Քոչարյանին ներկայացրել եմ գրավոր առաջարկ, չեմ կարողացել հարցը մանրամասն քննարկել։ Սերժ Սարգսյանին եւս վարչապետ եղած ժամանակ հանդիպել եմ, ասել եմ, քննարկել եմ։ Ցավոք սրտի, հա, եւ գիտեք, հարյուրավոր անգամներ ելույթներ եմ ունեցել, խոսել եմ, բայց ցավոք սրտի դա այդպես էլ չդարձավ եւ այսօր էլ չի դարձել։ Եվ պարոն Չուկասյանը ճիշտ է։ Ցավալի է 100-ամյակա նման փաստաթղթի մենք այսօր պետական ոչ մի միջոցառում չունենք։ Այդ իրա նշածներ դա կուսակցական միջոցառումներ են, հա, ես էլ։ Հիմա ես վերջացնեմ, հարցազրույց պետք է տամ Ամերիկա, երեգել եմ տվել Ֆրանսիա, բայց սրանք անհատական գործեր են։ Մի հատ երկրի ղեկավարի լինի վարչապետ կամ նախագահի պաշտոնական ուղերձը, ելույթը, լուրջ գիտաժողովը շատ ավելին արժի, քան ես տարիներով ես մեր խոսացածը։ Ցավալի է, որովհետև մենք նմանվում ենք մի մարդու, որը թողած իր ձեռքի լրջագույն զենքերն ու հնարավորությունները փորձում է տնայնագործական միջոցներով պայքար մղել։ Պարոն Չուկասյան, ես չի թվում, որ այդ ամեն ինչ թվարկեց պարոն Պապյանը, դա այսօրվա իշխանության ապիկարության օրինակներ են, էլի, ապացույցներ են։ Սա ինչ է, ոնց կարելի է, ասենք առաջնային հարցերում մեր ազգային շահերի համար բախտորոշ նշանակություն ունեցող հարցերում այդպիսի դիրքորոշում ունենալ։ Կամ ավելի ճիշտ կլինի ասել, որևէ դիրքորոշում չունենալ, ինչպես պարոն Պապյանը ասաց։ Ես կարծում եմ ավելի շատ վերջինն է եւ այստեղ ռազմավարական տրամաչափի բացակայությունն է ի հայտ գալիս, որովհետեւ իսկապես բացի այն հանգամանքներից, որի մասին պարոն Պապյանը մանրամասն նշեց, ես կուզեի մի բան էլ ավելացնել Սևրի պայմանագրին, որը չափազանց կարևոր եւ ժամանակակից է դարձնում այդ փաստաթուղթը իր կարևորությամբ։ Դա Սևրի պայմանագրում ոչ միայն խոսք է գնում Հայաստանի տիտղոսի մասին, այլև խոսք է գնում, այսինքն առաջի անգամ, այսպես պատմության մեջ, խոսք է գնում քրդական պետության ստեղծելու խոստման մասին եւ այսինքն միակ փաստաթուղթը, որտեղ կա միջազգային որոշում քրդական անկախ պետություն ստեղծելու, դա Սևրի պայմանագիրն է։ Եվ եթե հիմա շատերը ասում են,
Այ տեսնում եք, հա, թղթի կտոր է, մենք ինչ կարող ենք անել Սևրը, չենք ուժ չունենք ինչ որ բան Թուրքիային պարտադրելու, բայց կներեք 30 միլիոն քուրդ կա Թուրքիայում, որոնք այդ փաստաթղթից կախված են։ Եվ այդ քրդերը իրենց շահերից ելնելով, իհարկե, շատ հնարավոր է, որ իրենք ի վերջո այդ փաստաթուղթը ջրի երես բարձրացնեն։ Եթե Հայաստանը որպես անկախ պետություն չի գիտակցում այդ ամեն ինչը եւ չի ամրապնդում իր հարավային սահմանները այդ իրավական իմաստով, մենք ուրեմն էլի սպասում ենք, որ ինչ որ մեկը պիտի այդ ամեն ինչը մեր փոխարեն անի։ Հասկանալի է, որ բոլոր խոշոր աշխարհակաղակական կենտրոնները, ռեգիոնալ ուժերը, իրենք շահեր ունեն, ամեն ինչ ունեն, բայց մեր շահը ո՞րն է։ Մենք մեր շահերով պետք է առաջնորդվենք։ Մենք պիտի նախ հստակ ձևակերպենք մեր շահերը, մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի շահերը, որոնք են։ Եվ ըստ այդ շահերի նաև փորձենք պաշտպանել այդ շահերը։ Հիմա մեր մոտ չկա այդ շահերի ձևակերպում։ Նորից այդ կիսատությունը, այդ խոսակցությունները, անգամ Արցախի վերաբերյալ, Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո պարզվում է, որ Արցախի ժողովուրդ կա, հետո չգիտեմ ինչ կա, այս ամեն ինչը շատ խոսում են մասին, որ չկա գիտակցում, որ մենք նոր ժամանակներում ենք հայտնվել։ Հիմա այս ամբողջը դասեր են, որ մենք պետք է առնենք ապագայի համար։ Տեսեք, օրինակ, Ադրբեջան պետություն չկար, դա պրոյեկտ էր, որը ինչ որ ուժեր առաջ մղեցին դարասկզբին եւ այդ պրոյեկտը ծնեցին։ Հիմա մենք մեր պրոյեկտը ժամանակին, որ ունեինք, չկարողացանք, այսպես ասած, պաշտպանել։ Այդ ամենի այդ բոլոր ասածների ֆոնին եւ ընդհանրապես տարածաշրջանային զարգացումների ֆոնին իհարկե առաջին պլան է մղվել ներազգային համախմբման անհրաժեշտությունը։ Այդ ուղղությամբ, օրինակ, ձեր կարծիքով, պարոն Պապյան, ինչ է անում պետությունը։ Ես օրինակ տեսնում եմ, որ ճիշտ հակառակ ուղղությամբ է շարժվում։ Ճիշտ հակառակ ուղղությամբ։ Ես նկատի ունեմ այն ուրեմն դրսևորումները, որոնք մենք տեսնում ենք այս վերջի օրերին, ես նկատի ունեմ մեր հերոս հրամանատար Ժիրայր Սեֆիլյանի նկատմամբ հետապնդումները, ինչ որ քրեական գործ են ուզում հարուցեն, ինչ որ մտածածին, չգիտեմ ինչ հոդվածներով եւ քրեական պատասխանատվության ենթարկեն եւ ընդհանրապես Սասնա ծռերի հետ կապված դատավարությունը, որը շատ հեշտ է կանխատեսել, դրա ուրեմն վախճանը ինչպիսին կլինի, դա կլինի իհարկե մեղադրական ավարտին է հասցրելու սա։ Այս ո՞նց ենք կարողանում համատեղել ներազգային համախմբման գաղափարի հետ։ Դա արդյոք հնարավոր է թե ոչ։ Պարոն Պապյան։ Ցավոք սրտի ներկա իշխանությունները սկզբից մի քանի անգամ հայտարարելով նման մտքեր, իրականության մեջ քաղաքականությունը խիստ, այսպես ասած, մերժողական էր եւ ոչ թե ներառական։ Խոսքը միայն Սասնա ծռերի մասին չի, իսկ ու որ ուժի հետ են իրանք ընդհանրապես համագործակցել, հեղափոխական ուժերի մասին եմ ասում, կամ անհատների հետ, որոնք տասնամյակով եւ ավել պայքարել են, եղել են ընդդիմության դաշտում, առաջարկներ են արել մյուս կուսակցությունները եւ բաները, ոչ, բոլորին սիրուն մի կողմ հրեցին, այդ ալիքի վրա թամբեցին հեղափոխության ալիքը, մասնավորեցրեց այդ հեղափոխություն, դա մասնավորեցվեց, դարձավ փակ բաժնետիրական ընկերություն։ Եվ այդտեղ դառան փայատերեր եւ փորձում են երկիր կառավարել։ Եթե արդյունավետ լիներ այս ամբողջը, խնդիր չկա։ Աստված իրանց հետ մենք էլ օգնական, բայց մենք տեսնում ենք, որ չեն կարողանում, դա փաստ է։ Ես ոչ թե նման ստրատեգիական գաղափարների մասին, որ շատ հեռու են, հասարակ կենցաղային խնդիրներ չեն կարողանում լուծել։ Ինչի մասին է խոսքը։ Եվ այստեղ վտանգավորը ո՞րն է, որ այն մերժվածները ներկա ապիկարության ֆոնի վրա արդեն դառնում են ավելի ընդունելի եւ պատահական չի, որ այդ մերժվածները գլուխ են բարձրացնում, ավելի հպարտ են խոսում, ասում են մեր ժամանակ այսպես էր, մեր ժամանակ մյուսն էր, այդ ամբողջը ներկա ապիկարության հետևանք է։ Եվ փոխանակ այն ուժերը եւ այն մարդիկ, ովքեր պատրաստ են ինչ-որ մի բանով օգտակար լինեն, նստեն, խորհրդակցեն, հնարավորություններ տան, հազար անգամ ենք ասել, եղբայր, չենք ուզում պաշտոն։
Պաշտոն ուզեցող լինեինք, վաղուց հանրապետականի մեջ կլինեինք կամ կշարունակեինք մեր պաշտոնների մնայինք։ Պարոն Շուկազյանն էլ ես էլ բարձր պաշտոններ ենք ունեցել։ Չի կարող է մյուսներից այդքան ապիկար էինք անխելքեինք, որ ուզում էինք մնայինք պաշտոնին, չէինք կարա, կարայինք։ Բայց մեր նպատակը մեր ազգի նպատակն է եղել, դրա համար ենք այս ամբողջ պայքարի մեջ։ Հիմա նույն խոսակցությունն է գնում, այսինքն պարոն Շուկազյանն ասեցինք տարածաշրջանային ժողովուրդներ, դե լավ պետությունը չի կարող կամ չի ուզում, ինչ պատճառով ասենք դանով զբաղվի։ Իմ կարծիքով եւ չի կարողանում եւ չի ուզում։ Ախպեր մեր հարկատուների փողերը, որ ստից ծախսում եք, օրինակ, մի հատ այց եք կազմակերպում $700,000 տալիս եք Ամերիկա, երկու բանաստեղծություն կարդում եք Լոս Անջելեսում, հետ եք գալիս։ Արդյունքը բացարձակ 0։ Այդ 700,000-ը տվեք մասնագետներին, մասնագետները այնպիսի միջավայր անվտանգության կձևավորեն մեր այս դրսի տարբեր, չգիտեմ, ժողովուրդների հետ, էթնիկ խմբերի հետ, կրոնական խմբերի հետ, բայց խնդիրը որն է, իմ կարծիքով կա որոշակի խանդ, բոլոր անձանց նկատմամբ, դուք պարոն Սեֆիլյանի անունն եք տալիս, որը անհեթեթ վիճակ է, ասենք Facebook-յան գրառման պատճառով, գրառում, որը, այո, դատավորի մասին է, որի ինչ ասեմ, հանցագործ լինելը, որի մասնակից լինելը բանին, նախորդ հանցավոր ռեժիմին բոլորը գիտեն, բայց ներկա իշխանությունը 1000 անգամ ասել է, որ նախորդ ռեժիմը հանցագործ էր, իրանք էլ սպասարկու վնգստացող շներն են, այդ էլ վարչապետի խոսքերն է, չասկսանք, վնգստացող շներն են այդ ամբողջը ոչ մի բան, հենց որ Ժիրայր Սեֆիլյանն է քննադատում, Facebook-ում գրում, մարդուն ասում են դու զրպարտել ես, պետական պաշտոնյային զրպարտել ես, նման բան չի եղել ոչ անգամ Քոչարյանի օրոք, ոչ Սերժ Սարգսյանի օրոք, որ Facebook-ի գրառման համար կամ մասնավոր կարծիքի համար մարդու դեմ փորձ անեն ինչ-որ մի բան, այսպես ասած, գործ արկեն գլխին, սա չի կարելի, սա պառակտում է եւ այս վիճակում, առավել եւս այս վիճակում լրիվ հակառակը պիտի արվի, մթնոլորտ են ստեղծել, քննադատում ես եւ ճիշտ ես քննադատում, փաստերով ես քննադատում, ասում են պաշտոն ես ուզում, չգիտեմ, Քոչարյանը փող տվեց, մյուս են, ախպեր ձեզանով մի չափեք մեզ, հազար եմ ասել, մենք ուրիշ մարդիկ ենք, մենք դուք չեք, այդ ծախվողները, որ փողովել եք ծախվում պաշտոններով, մենք մեր կյանքով, իսկ մենք ասելով ես նկատես մեր ընկերներին, դուք մյուսները, որ բանտել են ընկեր դրա համար, մի քանի անգամ կորցրել են կորցրել, բիզնեսել են կորցրել, ընտանիքները կանգնել են ծայրահեղձանր վիճակներով, մարդիկ իրենց կյանքով ապացուցել են, որ գաղափարի մարդիկ են, չեք ամաչում, կանգնում եք ծախու կենթանները տարբեր մարդկանց մասին ինչեր եք գրում, չգիտեմ ինչա, այդ թվում նաև Ժիրայր Սեֆիլյանի մասին, որ մարդը կյանքը վտանգի ենթարկել։ Այս նողկալի մթնոլորտը պիտի շտկվի եւ փոխարեն պիտի գա իսկապես ազգային համերաշխության, բայց ազգային համերաշխություն ես ասելով նկատի ունեմ բոլոր այն ուժերը, որոնք չեն կեղտոտված անցյալի հանցագործության մեջ, որտեղ շատերը փորձում են այդ անցյալի ուժերից այդ համաշխարհային տակ պլստացնեն եւ մարսեն իրենց հանցանքները, բայց իրականությունն այն է, որ մենք տեսնում ենք, որ շատ լավ մարսում են այդ մարդիկ, առ այսօր ոչ մի հոգի չկա, որ դատապարտված լինի նախկիններից, բայց փոխարենը, ասենք նույն Սասնա Ծռերի դեմ այդ դատավարությունը ընթանում է այն դեպքում, երբ որ հստակ օրենքն ասում է, որ բանը գրավելը տարածքը շինություն գրավել եւ կամավոր անձնելը ենթակա չի ընդհանրապես որևէ քրեական պատասխանատվության, բայց անգամ այդ օրենքը չեն կատարում։ Այսքանն է։ Գիտեք ինչ, ինձ թվում է, որ ընդհանրապես իշխանությունը այնինչ որ արվում է այդ ուղղությամբ եւ մասնավորապես Ժիրայր Սեֆիլյանի վերաբերյալ, ուրեմն սա ոչ այլ ինչ է, քան իշխանության հոգեվարքի այսպես դրսևորում։ Ես այլ կերպ չեմ կարող դա մեկնաբանեմ եւ գնահատեմ, որովհետեւ գիտեք ինչ, դրանով իսկ փաստացի ես չեմ վախենա դա ասել, դա լկտիության եւ անբարոյականության վերջին սահմաններին արդեն հասել եւ անցնում է։ Այդպես ախր ո՞նց կարելի է։ Այդպես ո՞նց կարելի է։ Մենք քիչ առաջ ասեցինք, որ այս իրադարձությունների ֆոնին անհրաժեշտ է որպեսզի լինի ներազգային համախմբում։ Իսկ այն ինչ անում են իշխանությունները, դա ընդհակառակը, դա պառակտում է առաջացնում։
Դա առաջացնում է պառակտումը, որը հեչ մեզ պետք չի այս օրերին։ Ես իհարկե Բեգարյանունից չեմ ասի, այնինչ հիմա կասեմ։ Չգիտեմ, շատերը գիտեն, քիչ առաջ պարոն Պապյանն էլ այդ մասին ասեց, չեմ կարծում, որ իմ չափ ուժածներ շատ լինեն նախորդ հանցավոր իշխանություններից, էլի, իմ չափ կորցրածից ավել լինեն, բայց դա չի հարցը։ Ես հետևյալը կասեմ։ Թող իշխանությունները ականջներին օղ անեն, որ եթե Ժիրար Սեֆիլյանի նման փառավոր հրամանատարի գլխից մեկ մազ անգամ պակասեց, մեկ մազ անգամ, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ դա կլինի այս ապիկար իշխանության վերջի սկիզբը։ Թող լավ իմանան ականջներին օղ անեն, ականջներին օղ անեն, հանկարծ չփորձեն Ժիրարին նեղացնել, հանկարծ մտքներով չանցնի։ Միասկզբից գլուխները թող կորեն նոր այդպիսի բան քալերի գնա։ Մենք թույլ չենք տա դա։ Ոչ մենք, ոչ էլ ժողովրդի ստվար մեծամասնությունը, որը արժանվույնս գնահատում է Ժիրար Սեֆիլյանի նման հրամանատարների եւ մեր ռազմիկների սխրանքները ազգային ազատագրական պատերազմի տարիներին, այն դժվարին տարիներին։ Դա չի կարելի մոռանալ, սա ինչ բան է։ Սա ինչ է նշանակում, սա ոչ այլ ինչ է, քան ազգային դավաճանություն։ Ես այդպես եմ կարծում։ Պարոնայք, շնորհակալ եմ այսօրվա զրույցի մասնակցելու համար։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը գնալով քայլ առ քայլ ավելի է մոտենում իրականությունը գնահատելու այնպեսին, ինչպեսին որ այդ իրականությունը արկա է, այլ ոչ թե առաջնորդվելով ինչ-որ միֆերով, հեքիաթներով, ֆեյքերով եւ զգացմունքային այլ ինչ-որ հիմարություններով։ Շնորհակալություն զրույցի մասնակցելու համար, իսկ ձեզ հարգելիներս հրաժեշտ եմ տալի մինչև հաջորդ կիրակի։ Ցտեսություն, ամենայն բարիք ձեզ։